Սիրելիներս, երբևէ մտածել եք անմոռանալի ճանապարհորդության համար ճանապարհորդին ինչ է հարկավոր? Գիշերակաց, սնունդ, բացահայտումներ եւ իհարկե ամենակարևորը առողջություն ու առողջ ապրելակերպ։ Հետ այսու ձեր առողջության մասին եւ իմ առողջության մասին մտածելու է նա, Ակվատեկը։ Բացի վազքը ճանապարհորդելիս ձեզ անպայման պետք է գալու հետ նիվ նկատեք էլեկտրական վերջին սերնդի ինչքան ուզում ես գաստր սա իր նորույթ է ու պետական նորույթ գալուց Ակվատեկ ձեր մարշի հետ անպայման պարապեք նաև ես վարժությունը որտեղ ճանապարհորդելիս հաստատ պետք է գալու գնացինք 1 2 պատրաստ գնացինք Պարապմունքն ավարտելիս չմոռանաք ձեր ֆրեշի մասին։ Վերջ։ Ես առողջ եմ ու պատրաստ բացահայտելու ճամփորդելու։ Գնացինք։ Հաստորեն փայտե կանգ առներ կան, որ արխային կարելի է ծուլանալ ու վայելել։ Կառուցվել են վերջերս եւ նմանատիպ փայտաշեն կանգ առներ կգտնեք Իջևանի տարբեր փողոցներում։ Լուսավորություն կա, փոքրիկ սեղանիկներ կան, մի խոսքով հարմարությունը միլիոնի։ Ու բարի ողջույն։ Ու բարև, սիրելի հեռուստադիտող ու հետևորդ։ Դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերությանը, եթերում է Face Control-ը։ Եկել են կրկին Տավուշի մարզ, Իջևան, ինչու, որ տեսնենք, թե ինչ հետաքրքիր բերդ է կառուցել Աշոտ Երկաթը, ում արձանը գտնվում է քաղաքի կենտրոնում, մոտենանք ու ծանոթանանք։ Ես հենց օրինազանց բաներ չեմ սիրում, բայց Աշոտ Երկաթի արձանը եւ նրա Սուրբ Խաչը տեսնելու համար ես պատրաստ եմ նաև այդ քայլերին։ Շատ գեղեցիկ քանդակ է, շատ գեղեցիկ։ Ձին, Աշոտ Երկաթը, Սուրբ Խաչը եւ Թուրը նես տպավորությունն է, որ պաշտպանում է քրիստոնեությունը օտար զավթիչներից։ Եվ այս Սուրբ Խաչը լոկ պատմություն չի, իրականություն է ու հասել է մեզ։ Հիմա պաշտպանում է պաշտպանության բանակին։ Այսպես։ Ինչ վերաբերում է ճանապարհին, սիրելի հեռուստադիտող, այս ճանապարհ չի։ Այս ես չգիտեմ ինչ, հա, ամենագնացով կարող եք հասնել միջև ժայռի ստորոտը։ Այնտեղից ասացին անտարապահները, որ մոտավորապես 800 մետր, մոտավորապես 1 կիլոմետր պետք է բարձրանանք վերև։ Ես ձեզ ասեմ, ցանկացած ուրիշ հաղորդաբար այս քայլերին չեր գնա։ Նենց որ ես եզակին եմ ու անկրկնելին, շնորհակալությունները, հետո կոմենտներ բաժնում։ Հիմա ես ձեզ ցույց տամ, թե որտեղ ենք բարձրանալու։ Հա։ Ու ես ձեզ ցույց տամ, թե ինչ ճանապարհներով են գնում։ Ահա։ Անտարապահները դիմացից են գնում։ Ֆիլիսով, իսկ մենք մեր հաղորդման գործընկեր Ակվատեկի ամենագնացով։
Դե հա կա ճանապարհ չկա։ Եվ ով էր ասում հնարավոր չի, լավ էլ հնարավոր է։ Եկանք ժայռի ստորոտը եւ միջև աղջկա բերդ ասացին 800 մետր է։ Իչանք։ Աբա։ Օփա։ Նմանատիպ օֆրոդները եւ քայլ արշավները հնարավորություն են տալիս ինքնաճանաչման։ Այս արշավից հետո ես հաստատ իմ մեջ ինչ որ նոր բան բացահայտելու եմ։ Ինչ որ նոր բնավորության գիծ։ Գնացինք։ Միջև էս 800 մետրը հաղթահարեմ մինուս 6 կիլոգրամ։ Մաշում ենք կալորիաները։ Շունչս կտրվում է։ Ոչ թե նրա համար, որ ծերացել եմ, այլ եթե ուշադրություն դարձնեք, այսպես շեղ է, մոտավորապես 90 աստիճանով։ Դե արի Տիգրան բարձացի, ու արի Տիգրան մի գժվի, ու մի խելագարի։ Նու, հիմա չեմ խափելու ձեզ, ասեմ, որ հեշտ է ճանապարհը, ոչ մի դժվար բան չկա, հաղթահարելու բան չկա, բլա բլա բլա, չէ, իրոք դժվար է, իրոք դժվար է եւ շնչահեղ ձեզ լինում քայլելուց, բայց հուսով եմ առաջին ռեակցիաներս, երբ տեսնեմ աղջկա բերդը, լինելու են գերբնական ու անպատմելի։ Այդ գերբնականը սկսվում է հենց այստեղից, տեսնում եք պարիսպները, կնշանակի, որ բերդի մոտակայքում եղել է բնակատեղի, այստեղ ապրել են մարդիկ ու այս բարձրության վրա գնացինք։ Ես չեմ, դուք եք, եկեք մտածենք, ոնց է հնարավոր, հա, 1530 կամ 1550 մետր բարձրության վրա ենք հիմա գտնվում, ու ոնց են կարողացել այսքան քար ու շաղախ բարձրացնեն, ես հազիվ էի ինքս ինձ բարձրացնում, ու այսքան մեծ մասշտաբներով բերդ շինեն, կառուցեն, սա պահակակետն է, այստեղից հսկել են, թշնամին մոտենում է թե ոչ, իսկ սա համեցեք, բերդի պարսպից մի հատված, շարունակենք, բերդի ոռոգման և խմելու ջուրը հավաքվել է, ահա այստեղ բարձրացանք, եվս մի կառույց, սրբատեղի, եկեղեցի, մատուր, երեք շրջանառվող տարբերակներից երկրորդը, եկեղեցի, ներսում պահպանվել է փոքրիկ խորանը, իսկ եկեղեցին ամբողջությամբ խոնարհված է։ Հիմա խոսենք նախապատմության մասին, շրջանառության մեջ են մի քանի վարկածներ, բայց ես ձեզ կներկայացնեմ առավել հավանական, այդ աղջիկը պարզվում է Աշոտ Երկաթի քույրն է, Նանան, ում գեղեցկությունը բառիս ամենաուղիղ իմաստով աչք է ծակել, ու երբ մանթաշի աչքերը լցվել են այդ սիրով, կառուցել է այս բերդը հենց այդ աղջկա համար, Նանայի համար։ Ու միջև հիմա էլ բերդը կրում է հենց այդ պարզ անունը, աղջկա բերդ, այստեղ մթնոլորտը, օդը, այս հանգստությունը ստիպում են քեզ շատ խորը մտածել, մտածել մեր հայրենիքի մասին, մեր ապու պապերի մասին, մեր հող ու ջրի մասին, մեր պատմության մասին, ասում եմ ինչքան խորն է եղել մեր պատմությունը, այնուն խորությունը ես տեսնում եմ այս լեռները, գնահատեք մեր պատմությունը, սիրեք մեր պատմությունը, այցելեք
ու ծանոթացեք մեր պատմության հետ։ Վաղը գուցե ուշ լինի։ Կոնկրետ Իջևան քաղաքում հյուրանոցների ընտրությունը եւ հյուրատների այդքան էլ մեծ չի, բայց մենք ընտրել ենք լավագույնը։ Կամար, կոմոր։ Եթե վի սպանարամիկ տեսարանը լավն է, դուք պատկերացնում եք իմ պատշգամբից ինչ տեսարան է բացվելու։ Իսկ մենք բնակվելու ենք երկրորդ հարկում։ Լյուքս։ Կամար, կամար, իսկ ուր են կամարները։ 221 Կոկ ջան, այդ ուր ես վռազել։ Ինձնից շուտ ես մտել։ Լյուքս։ Բարի լյուքս։ Դա, զննենք մեր սենյակը ու հասկանանք, ինչ առանձնահատկություններ ունի լյուքսը։ Խոհանոց, առանձին, դարակներ, սպասք։ Սպասք։ Հիշում եք Տավուշյան մեր շրջագայությունների ժամանակ բազմիցս փորձել ենք։ Սալի, ավանդական, Տավուշյան։ Շնորհակալություն։ Սա լյուքսի այցելուների համար կոչվում է welcome food։ Ուֆ։ Նկատեք իմ սեղանը, լրագրասեղանը, փափուկ կահույքը եւ պատերը հետաքրքիր տոների մեջ են։ Օրինակ ես այս փուֆիկների համար մեռնում եմ։ Ու իրանց ոնց ուզում ես կարաս չկես։ Ոպա։ Ոպա։ Առաջացանք։ Ախ, դու սենյակ, նենջա սենյակ, քանի փոքրիկ ձագում ես դու։ 3 հատ ձագ։ 1, 2, 3։ Իմ նենջա սենյակում 3 ձագուկներ, որոնց հետ կարելի է մի փոքր խաղալ։ Ուֆ։ Գերազանց է լսի, գերազանց։ Մահճակալն էլ օրթոպեդիկ, ինչը ստիպում է վայելել նրանց։ Երկար, շատ երկար։ Զգեստապահարան, գորգ եւ ուշադրություն, գնում ենք պատշգամբ։ Պատշգամբ։ 1, 2, 3 եւ 4։ Փոքրիկ դռնա։ Ուհ։ Մեծ։ Լսի, ոնց որ եկած լինեմ գեղեցկության մրցույթի։ Ու այս գեղեցկուհիների մեջ ես պետք է ընտրություն անեմ։ Բայց բոլորն էլ գեղեցիկ են։ Իմ եւ Գոգորի գնահատականը 5 Կամարի իմ լյուքսում հանգիստս վայելեցի, մի քանի ժամ քնեցի անջատվածի պես։ Նու քայլարշավը իրեն ասում է։ Իսկ գիշերը նրա համար է, որ ոչ թե քնենք, այլ վայելենք ժամանցը։ Իսկ ժամանցը, հավատացեք, Իջևանում երում է։ Հիշում եք,
պոլիտիկ սրճարանը, որ նկարահանեցինք Թալինում։ Մեր նկարանումներից հետո մարդկանց գործերը լավացան ու որոշեցին ևս մեկ սրճարան բացել Իջևանում։ Ու քանի որ ես քաղցած եմ, պոլիտիկ սրճարանը իմ դիմաց է, ես պետք է սնվեմ եւ ցույց տամ ձեզ, որ դուք էլ կաք սնվեք։ Մանավանդ որ բացումը եղել է վերջերս։ Թարմ, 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 թարմ։ Դիզայնը գեղեցիկ է արդեն իսկ։ Բարև քաղաքական սրճարան։ Բարև ձեզ, բարև գալուստ քաղաքական սրճարան։ Մերսի շատ։ Սեղանը արդեն պատրաստ է, խնդրեմ համեցեք։ Շնորհակալություն։ Արագի մեջ ինչ կարելի է։ Պիցա, կալզոնե։ Այո։ Պանրի գնդիկներ, լահմաջո, մսով եւ պանրով վերցրեցինք, կարմիրը, բուտերբրոդ ու ձեր ավանդական ֆրեշ լիմոնադը։ Շատ բարի, 15 րոպեից պատրաստ կլինի։ Մերսի շատ։ Ուչանցած 15 րոպե իմ սեղանը, ինչպես տեսնում եք, ողջունում է ինձ ու շատ ջերմ ծափողջույններով։ Իսկ իմ ներսի արնախումը քաղցած է, նշանակում է, որ ես նույնպես քաղցած եմ։ Սկսենք լաղմաջոյից, լիմոն, օպ, իմ մի կտոր լաղմաջոն, տեսեք, առատ է, պանիրը և միսը, զգացվում է, որ միսը թարմ է, պանիր այդքան աղիճի, դե իսկ կիտրոնն էլ տվել է իր թթվաշությունը ու լահմաջոն դարձել է անմահական։ Ասում եմ ինչ վատ է, որ ես ես ամենը վայելում եմ մենակ։ Չէ։ Ես ոնց եմ սիրում այս տապակած պանիրները կամ պանրի գնդիկները մանավանդ սոուսով։ Պանիրը համ պինդ է, համ փափուկ ու շատ հեշտ լեզու է գտնում բերանիտ ապարատի հետ։ Մեկն էլ կփորձեմ։ Ես չգիտեմ խոհարար այս սոուսի մեջ ինչա լցրել, բայց համեմունքները շատ լավն են։ Ուրեմն հասկանանք այս պիցայի ճակատագիրը։ Նկատեք, շատ հեշտ կտրվում է։ Օպ, մեջտեղի կտորը վերցրեցի, որ հասկանանք ներսում ինչ կա։ Զեյթուն, առատ պանիր, խոզապուխտ, սունկ։ Դե ամենից մի քիչ, որպեսզի նենց չլինի, որ ինչ որ բան պատվիրել եմ անիմաստ։ Կարմիր հաց, վերջին անգամ բուտերբրոդ կերել եմ Եվրոպայում եւ հիմա արդեն Իջևանում։ Ես ոնց եմ սիրում, որ բուտերբրոդի մեջ մարինացված վարունգ կա, մի առանձնակի էֆեկտ է տալիս։ Եվ իհարկե իմ սպասված ֆրեշ լիմոնադը, որը ես պաշտում եմ ու որը պատրաստում են միայն եւ միայն քաղաքական սրճարանում, անկախ նրանից Իջևանում ես թե Թալինում։ Մաղթում եմ բոլորիդ բարի գիշեր եւ անուշ երազներ, ապրեն նկարողները, ապրեն ուտող խմողները։ Բարի գիշեր, Գրիգոր աղա։Բարի լույս ու բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող։ Առավոտը սկսելու ֆանտաստիկ տարբերակ է առաջարկում Կամար հյուրանոցը։ Հո՞, սեփական այգում, սեփական ծառերի հովի տակ, ճոճորվելով, բայց դե մի փոքր լրջանանք, նախաճաշենք ու շարժվենք դեպի արկածները։ Նախաճաշը Կամարում սկսվում է այս կերպ։ Ավելին, այն ամենը, ինչ տեսնում եք սեղանին, ամբողջապես պատրաստվում է հենց հյուրանոցում։ Նույն պահածոները, մուրաբան, կոմպոտը, մրգերը նույնիսկ աճում են այստեղ։ Եթե ուշադրություն դարձնեք իմ ետնամասին, ապա կտեսնեք կիվիներ։ Այո, սիրիներս, կիվիները աճում են այսպես, նման են խաղողի, որդը տեսեք, ու վրան առատ կիվի։ Նու ամեն ինչ տարբեր է։ Մեզ մոտ Երևանում այս հոտը չկա ու այս համը չկա, այնպես որ շտապեք ձեր առավոտները դիմավորել Կամարում։ Ահ, տակացա։ Բարի լույս։
Հիշում եք Իջևանում ես խոսում էի մեր ճանապարհորդական արկածների մասին եւ ահա Իջևանից մինչ Այգեհովիտ մոտավորապես 24-25 կիլոմետր։ Եկել ենք այս գազանի օգնությամբ։ Անվադողերը տեսնում եք, ճանապարհը խոնավությունից եւ նամությունից մի փոքր ստիպեց մեզ ենթարկվել մերսման։ Փարքասո գյուղապետը կարողացավ մեզ առողջ հասցնել Սուրբ Սրվեղի վանական համալիր։ Նախ ուզում եմ ասել, որ տարածքը իդեալական մաքուր է եւ տարածքում ազդակներ կտեսնեք՝ մաքուր պահեք բնությունը եւ տարածքը, ինչը շատ լավ է։ Եվ այսպես Քսենոֆոն, հին հույն գրող ու պատմագիր, փիլիսոփա եւ զորավար։ Ու տեսեք ինչ խոսքեր է ասել։ Ու այս խոսքերը վերաբերում են մեզ։ Այստեղ Հայաստանում կային նաեւ ծորեն ու գարի եւ ընդեղեն եւ կավե ամանների մեջ գարուց պատրաստված գինի, որը երեսին լողում էին գարու հատիկներ։ Նու այս վերաբերում է գարեջրին, որ մենք ենք եղել առաջին ստեղծողները։ Ամենայն հայոց կաթողիկոս Խրիմյան հայրիկի խոսքերն են. Ժողովուրդ հայոց, անշուշտ հասկացաք, թե զենքն ինչ կրնար գործել եւ կգործե։ Ես չգիտեմ, ես ամենը միտումնավոր է արված թե ոչ, բայց որքան մոտենում ես վանական համալիրին, այնքան ոգևորվում ես, որ դու հայ ես։ Տեսեք, Գայոս Հուլիոս Կեսար, այդ մարդիկ հայերը, երբ որ ձեռք ձեռքի են տալիս եւ համակայլ շարժվում առաջ, նրանց քայլքին չի դիմանում նույնիսկ Կոլիզեը։ Եվ իմ դիմաց կանգնած է նա։ Այ քեզ մեծություն, այ քեզ գեղեցկություն, այ քեզ վեհություն։ Այստեղ Սարալանջին Սուրբ Սրվեղ վանական համալիրի մոտ ես կուզենայի ունենալ այդ հնարավորությունը կախարդական կանգնեցնել ժամանակը, որպեսզի երկարվայելեմ նրա ներկայությունը։ Աղյուսները ինչ գեղեցիկ են, շատ գեղեցիկ են։ Ինֆորմացիոն ստենդ հայերեն եւ անգլերեն տարբերակով, նու հայերենից մնացել է սա, իսկ անգլերենը շատ լավ վիճակում է։ Սուրբ Սրվեղ վանական համալիր, Միջնադարյան հայաստանյան գոհարներից մեկը, 12-ից 13-րդ դար։ Մտնենք ներս։ Կողպեքն ինչ գեղեցիկ է։ Շքեղ, շքեղ, Սուրբ Սրվեղ։ Օպա։ Ես ուզում եմ էլի ու նորից հիշեցնել ու ցուցադրել այն ամենը, ինչը աչք է ծակում, խոսքը գրվածքների մասին է, որոնք կան ու շատ-շատ են։ Այս երևի ավելի վաղ շրջանում են վանդալիզմով էստեղ զբաղվել, հիմա հուսով եմ եւ առավել քան երբևէ համոզված, որ չեն անում էլ նման բաներ, էլ չեն անում նման բաներ։ Հատուկ ուշադրության են արժանի երկրորդ հարկի պատուհանները, ամբողջապես աղյուսից, շատ գեղեցիկ է նաև գմբեթը։ Ոնց որ թռչնի բույն լինի։ Ես այս ճարտարապետությունը տեսել եմ մեր մի շարք վանական համալիրներում, այսինքն խորանից մուտք դեպի երկրորդ սենյակներ։ Շատ եմ ուզում ախր ցույց տալ ձեզ ներսի սենյակները, ու ինքս էլ հետաքրքրությամբ վառված եմ։ Քիչ առաջ զանգահարեցի մեր հոգևոր հայրերից մի քանիսին ու հարցրեցի, ասացին եկեղեցին գործող է, ասացի որ ոչ, կիսախոնարհված է։ Ասացին Տիգրան ջան, ուրեմն կարող ես հանել ոտքերդ եւ բարձրանալ ու ցոցադրել թե ճարտարապետությունը եւ թե բավարարել հետաքրքրությունը քո ու հերոստատիտողների։ Հիմա հանում ենք ոտքերը։ Տեսեք ինչերի եմ գնում հանում ձեզ։ Եվ բարձրանում։ Так։
Ուրեմն Խորանի մի կողմից կան աստիճաններ, որոնք բարձրացնում են սենյակ, եւ այս կողմից նույնպես կան աստիճաններ, ինչը հնարավորություն է տալիս բարձրանալ այդ խուցը։ Ես զարմանում եմ այս սանդուղքներով ինչպես են բարձրացել հոգևորականները սենյակ։ Բավականին այսպես փոքր, կոմպակտ կրկին երևում է այս աղյուսե ճարտարապետությունը, սենյակն ունի պատուհան, որտեղից ներթափանցում է լույսը և բնական օդափոխման համակարգ։ Սա էր այն ամենը, ինչ կար երկրորդ հարկի խցում, իջնենք։ Մրսեցի, ոտքերը սառել են, ինչպես տեսնում եք, Խորանը նույնպես ենթարկվել է վանդալիզմի, ինչ-որ մեկ է ենտեղ գրել է սուպեր, կրկին սեր են խոստովանել, Ա պլյուս Դ, Դ պլյուս Ե, այսպիսի ժամանակները է ունեցել սրվեղը, հուսամ ես ամենը էլ չի կրկնվի։ Անսովորաց է, բայց դե ինչ անենք, ասմա մեր բախտն էլ տենց դասավորվեց, դուրս եկանք։ Ու ես շատ լուրջ կնեղանամ ձեզնից և յուրաքանչյուրից, եթե այս սեզոնին չպլանավորեք ու չգաք Տավուշ ու չտեսնեք սրվեղը, որովհետև հաստատապես ուշադրության արժանի է, ունենալու եք մաքսիմում տպավորություններ։ Տեսեք, սիրելի հեռուստադիտող, ես մտածում էի, որ ամբողջապես ճարտարապետությունը աղյուսից է, բայց եթե ուշադրություն դարձնեք, կտեսնեք, որ տուֆից քարեր են, այդ քարերով կառուցել են պատ, եւ պատի վրա արդեն աղյուսից այսպես հետաքրքիր ճարտարապետական լուծումներ են տվել։ Դե իսկ մի կտրված պատի գաբարիտներն ու բոյը համապատասխան են իմին, այդքան մեծ են, շրջենք։ Տարածքում կա մատուր, կրկին խոնարված է, Խորանը մի փոքր պահպանվել է և մուտքը, մնացածը ամբողջապես խոտածածկ է։ Սրվեղ վանական համալիրի գլխավոր եկեղեցին ունեցել է երկու մուտք, մի մուտքը արդեն տեսանք, հիմա տեսեք երկրորդ մուտքը, ինչը ժամանակի ընթացքում փակվել է և հիմա չի գործում։ Տանտո տուրիզմի սիրահարները այստեղ կարող են տեսնել տապանաքարեր, վրան փորագրված, այստեղ կարձանագրություն, իսկ սա երկրորդ հարկի խցի սենյակն է, հիշում եք մենք ենտեղ եղանք։ Այս լրիվ հեքիաթ է, հեքիաթ իրականության մեջ, իսկ ես հեքիաթի մասին խոսքերը այն, որ ավելորդ են, դրոնը երկնքից կխոսի իմ փոխարեն, ամբողջ Տավուշը գրկիտ մեջ։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես սրտիս մի մասը թողնում եմ սրվեղում և իջնում Իջևան։ Ամեն ինչ այնքան մարդամոտ էր, գեղեցիկ և տպավորիչ, որ ասելու չի, զգալու է, իսկ զգում ես սրտով։ Չգիտեմ սիրտը որքանով կարող է պատմել իր մասին, բայց այս ծառը բավականին տարիքով է, մտածել են, որ ճյուղեր չի տալիս, կտրեն, կցեն մի կողմ, գյուղապետի մտքով մի հետաքրքիր գաղափար է անցել, փորագրել սիրտ և ներքևում թողնել Համոսահյանի խոսքերը, այնպես որ սիրելի տուրիստներ, գալուց սրվեղ ձեր սրտի մի մասը հաստատ թողնելու եք այստեղ։ Գնացինք։ Ձեր Իջևանյան կլասիկ ճանապարհորդական տրիպի մեջ անպայման ներառեք նաև քաղաքային բուլվարը,
այլ կերպ ասած, քանդակների այգին, 78 քանդակագործ եւ 113 քանդակ ամբողջ այգում։ Ու այս քանդակները սիմպոզիումի տարիներից իրենց ուրույն տեղը գտել են այստեղ։ For example, Սանասար Բաղդասարի մայրն է, Ծովինարը։ Տարեց տարի արցանները այգում ավելացել են։ Ու այգում այսպես մեկը նստած, մեկը կանգնած վայելում են այս սոսիների առողջ բուրմունքը, օդը, Իջևանյան։ Այստեղ եզրակացնում եմ, որ քանդակագործի երկիրն է եղել, անուն ազգանունն է եղել, քանդակի մասին ինֆորմացիա է եղել, բայց հիմա չկա։ Այ-այ-այ։ Մոսկվայից եւս մի քանդակագործ, ում անունը էլ չկա։ Ուզում եմ հարցնել, համով էր այդ ինֆորմացիան, որ փակցված է եղել այստեղ։ Այստեղ գալուց անպայման ուշադրություն կդարձնեք նաև այս քանդակին։ Արցախցի է հեղինակը եւ մահացել է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Եթե շատ ուշադիր նայեք քանդակին, ապա կտեսնեք թե վերը հրեշտակի նմանեցրիք, նույնը ունեինք Շուշիում, ամենափրկիչ Սուրբ Ղազանչեցոցի դիմաց։ Եվ մեր երկորիա ճանապարհորդությունը տոտիկ-տոտիկ մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Ես ստացա բազմերանգ տպավորություններ, համային, հոգևոր, գեղարվեստական, կարծում եմ, որ երկու օրը Իջևանի համար շատ քիչ է։ Մանավանդ, երբ հաղթահարում ես կիլոմետրեր ու հասնում ես վանական համալիրների մոտ, բերդերի մոտ, իսկ քաղաքում արդեն ամենը ցուցադրեցինք։ Ովքեր բաց են թողել հաղորդման հեռուստատարբերակը, մեզ կարող եք փնտրել social հարթակում, Instagram, Facebook, YouTube, ամենուր թողեք ձեր հետքը լայքերի եւ հաղորդագրությունների տեսքով։ Շատ շուտով կհանդիպենք։ Հաջողություն։ Մենք գնում ենք Երևան։